Այս օրերին հազարավոր դիմորդներ պատրաստվում են ընտրել իրենց ապագա մասնագիտությունը, սակայն մասնագիտություն ընտրելը միայն նախասիրության հարց չէ, այն աշխատաշուկայի պահանջներին ճիշտ արձագանքելու որոշում է։ Ինչ պետք է անի երիտասարդը, որպեսզի համալսարանն ավարտելուց հետո մրցունակ լինի աշխատաշուկայում։ Իրականում ինձ թվում է այդ պահանջված աստվածը շատ հարաբերական է, որովհետև չկան պահանջված եւ ոչ պահանջված մասնագիտություններ, ավելի շատ կան պահանջված մասնագետներ եւ ոչ պահանջված մասնագետներ։ Եթե այդ ձևով տարանջատումն անենք, ուրեմն պահանջված մասնագետներն են մասնագետներն են, ովքեր որ շարունակ առաջնային տեղ են զբաղեցնում շարունակական կրթությանը եւ ոչ պահանջվածներն են մասնագետները, ովքեր որ միայն ու միայն խորանում են իրենց մասնագիտությունների վրա ու կենտրոնացում չեն տալիս այլ հարակից ոլորտներին։ Սակայն պահանջված մասնագիտություն ընտրելը դեռ բավարար չէ։ Գործատուներն այսօր ուշադրություն են դարձնում նաև թեկնածուի գործնական հմտություններին, փորձին ու ինքնազարգացման պատրաստակամությանը։ Աշխատանք գտնելը դժվար է։ Փորձենք հասկանալ, ինչ պետք է անի ուսանողը սովորելու տարիներին զուգընթաց, որ ավարտելուց հետո ինչ-որ խնդիրների չբախվի։ Ինչ ունի անելու։ Իմ փորձից ասեմ, բավականին ակտիվ, վարի ուսանողական կյանք, ինչա դա իրանից ենթադրում, այսինքն ուսանողական տարիներից սկսած հնարավորինս շատ կամավորությունների մասնակցի ու ոչինչ որ դա կլինի անվճար տարբերակով, այսինքն այն սերտիֆիկատները, որ իրան կամավորական շրջանում վերցնելու են, կամ այն ծանոթությունները, որ այդ ընթացքից սկսած ծանոթանալու են ու հանդիպելու են այդ մարդկանց, իրանց մենակ օգուտ է տալու, այսինքն այդ շրջանում LinkedIn-ում ակտիվություն ցույց տալ, որ օրինակ մասնակցում ենք նման կամավորությունների, նման սերտիֆիկատներ ունենք, նման ծանոթություններ ունենք ու նման օրինակ լիքը հմտություններ ենք ձեռք բերում, այդ մենակ իրանց օգնելու է, որ համալսարանը ավարտեն ու հնարավորինս շուտ աշխատանք գտնեն։ Աշխատաշուկան շարունակում է արագ փոխվել, իսկ տեխնոլոգիաները նոր պահանջներ են առաջադրում։ Ինքնակենսագրականներին սկսում են փոխարինել սոցիալական հարթակները։ Ակտիվություն ցույց տալը դա շատ կարևոր է։ HR մասնագետը, երբ որ պետք է թեկնածու ընտրի, ինքը մեծ ուշադրություն է դարձնում LinkedIn-ին։ LinkedIn մտնում ես, ինքը ոնց որ երկրորդ CV-ն լինի, կամ որոշ ժամանակ հետո ինքը դառնալու առաջին CV-ն, մտնում ես ու հասկանում ես այդ տվյալ մարդու անցած ճանապարհը, հմտություններ ու լիքը տեղեկություն տալիս է LinkedIn-ը, նենց որ այդտեղ ակտիվություն ցույց տալը կարևոր է։ Սակայն պահանջված մասնագիտություն ընտրելն ու համալսարանն ավարտելը դեռ չի նշանակում, որ աշխատանքն արդեն երաշխավորված է։ Երբ նույն կրթությամբ երկու թեկնածու ներկայանում են աշխատանքի հարցազրույցի, ինչն է դառնում որոշիչ գործոնը։ Կարևոր է, որ մարդը դիպլոմ ունենալու, բարձրագույն կրթություն ունենալու այդ զուգահեռ շարունակական կրթությանն է միտված։ Այսինքն դիպլոմ ունեմ, ես ինքս ավարտել եմ SS համալսարանը, բայց կողքից էլ ինչ եմ անում։ Արդյոք օրինակ իմ հմտությունները զարգացնում եմ օրինակ այլ ոլորտներում, թե ոչ։ Շատ լավ, իսկ կխնդրեմ մի քանի, այսպես ասած, պահանջված մասնագիտություն թվարկես, որ այս ընթացքում մեր ոլորտում աշխատաշուկայում դա ունի պահանջարկ։ Ոչ թե պահանջված մասնագիտություն կթվարկեմ, այլ ավելի շատ կասեմ, որ այն մարդիկ, ովքեր որ AI գործիքներին լավ տիրապետում են, այդ մենակ իրանց օգնելու է, որովհետև ժամանակը արդեն այնպես է դասավորվել, որ դու չես կարող ուղղակի ինչ-որ մասնագիտություն ունենաս ու AI գործիքներից տեղեկություն ու գաղափար չունենաս։ Մասնագետների խոսքով այսօր հաջողության գրավականը միայն ճիշտ մասնագիտություն ընտրելը չէ։ Անընդհատ սովորելու պատրաստակամությունը, նոր հմտությունների ձեռքբերումն ու գործնական փորձը հաճախ նույնքան կարևոր են, որքան համալսարանական դիպլոմը։ Իսկ դա նշանակում է, որ ապագա կարիերան սկսվում է ոչ թե ավարտական վկայականը ստանալու օրը, այլ շատ ավելի վաղ։